30 seconds, that's how long it'll take you to watch this announcement. What if I told you that in just 30 seconds, you can help someone just like yourself to live again, to love, to play, to laugh. By joining the Armenian Bone Marrow Donor Registry, you're taking a huge step towards saving an Armenian life. Once you're registered, you'll be part of a vast network of donors who have already saved lives all over the world. But we still need your help. Only an Armenian donor can save a fellow Armenian, and it only takes 30 seconds. Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, ես դոկտոր Ֆրիդա Ջորդանն եմ, ոսացուցի դոնորների նախագահ։ Մեր կազմակերպությունը այն բացառիկ կազմակերպություններից է, որ վայելում է շատ-շատ նվիրված volunteer-ներ, կամավորներ, որոնք տարիներ է, որ մեր կողքին կանգնած են և մեր աշխատանքներին կոժանդակ են։ Այսօր մեր տաղավարում է գտնվում այդպես երկու մեր շատ սիրելի volunteer-ները, որոնք շատ ակտիվ են մեր վակտանի խումբի մեջ մասնավորապես, և ես կուզեմ, որ ձեզի ներկայացնեմ։ Ուրեմն բարի գալուստ Տաթև Մանուկյան, և շատ սիրելի Քրիստինա Աշճյան, բարի եկաք մեր տաղավարում։ Ուրեմն ես կուզեմ, որ դուք ձեզի շատ հակիր ձևի ներկայացնեք, հետո մենք երթանք մեր հարցազրույցին։ Տաթև, կսկսենք ձեզանով, դուք ծնվել եք Երևանում, և հետո դպրոց ավարտելուց հետո ընդունվել եմ Եղավարստի պետական ակադեմիան, այո, և ավարտել եմ արդյունաբերական դիզայն։ Իսկ դուք, Քրիստինա? Ես Լոս Անջելես գնաց եմ, Providence High School կացած եմ, և ատկեյետքը University of the Pacific School of Pharmacy, մեկ տարի residencies էրի Providence St. Joseph Medical Center, և հիմա clinical pharmacist եմ at the Providence Holy Cross Medical Center. Շատ-շատ ուրախ եմ, բարի եկակ նոր են։ Շուակաց։ Ես գիտեմ, Տաթե, որ դու շատ հաջողություններ ես ունեցել Հայաստանում, նախքան Միացյալ Նահանգներ գալը, և այնտեղ պարգևատրվել ես UNESCO-ի կողմից այն դիզայների համար, որ կարողացել ես իրականացնես իրենց բացառիկ աշխատանքների համար։ Կարող ես մի քիչ ավելի բացատրես այն բոլոր աշխատանքները, որ Հայաստանում կատարել ես։ Հայաստանում նախ հաճախել եմ էսթետիկայի կենտրոն, մանկական, որը նկարչություն և արվեստի պատմություն էին դասավանդում, հետո ակադեմիան, որից այսինք ընթացքում սկսել եմ աշխատել, այո, լոգոներ եմ ձևավորել, պոստերներ, նաև ինդուստրիայի հետ կապված, այսինք արդյունաբերության հետ կապված աշխատանքներ ունեմ, տարբեր մեծ կազմակերպություններում եմ աշխատել, որ հենց UNICEF-ն է մանկական ֆոնդը, իրենց համար մանկական ֆոնդի համար առաջի գործը դա էր, որ իրենց լոգոն պատրաստեցի և ձերքի գործ էր, այսինքն այն ժամանակ համակարգիչ դեռ չկար։ Չէ, հիմա ամեն ինչը համակարգիչով է արվում, չէ։ Ձերքով, այո։ Եվ շատ հավանեցին, դա ընտրվեց իրենց նշանը, այսինքն լոգոն։ Այո։ Այնուհետև մասիս տաբակում եմ աշխատել, դիզայներ, Օլիմպիա գրուպում, որը շատ մեծ կազմակերպություն է, ունի Հայաստանում կար, հիմա ցավոք սրտի փակվեց Ամերիկայում, Եվրոպայում կար, և արտադրանքը Չինաստանում էր, բայց վաճառքը ամենուր էր, այո, այո, և հետո եկա Ամերիկա, այդքանը Հայաստանում։ Բայց նախքան վերջացնելը, նաև ես հիշեցնեմ, որ դուք շատ հետաքրքիր աշխատանք եք տարել պարսկական դեսպանատան համար, որ հայերեն գիրք էր տպել, այո, Այբենարանը իրենց դպրոցն էին պարսկական, հենց պարսիկ, այսինքն պարսիկների համար էր, որը ովքեր ուզում էին ամբողջ դասեր անցնեին պարսկերեն լեզվով, այդ դասագիրքը Այբենարանը իրենց համար, իրենց հատուկ դպրոցի համար, դեսպանատանը կից, այդ գիրքը ձևավորեցի, հետո կարողացա մեկնել, այսինքն ընտրություն էր, ով կարող է կերամիկա և նկարչություն և նաև սովորի, այսինք երեք բաներ միատեղ լիներ, որը համ ակադեմիայում սովորեր, խեցեգործություն իմանար, և նաև լեզու գիտեի, ես պարսկերեն թեքումով լեզու եմ, դպրոցն եմ ավարտել։ Այնուհետև ինձ ընտրեցին, մեկնեցի երեք ամսով, երեք-չորս ամսով, այո, սկզբից մի ամիս ու կես էր, բայց հետո երկարացին,
Որը լի գովասանագրով ավարտեցի, շատ լավ էր։ Դե բրավո ձեզի, բրավո ձեզի, որտեվ իրանք պարսիկներն էլ հատկապես սերամիկի գործի մեջ իրենք շատ Այո, խեցեգրություն շատ ուժեղ է։ Հին ժողովրդների մեջ։ Այո։ Հայերն էլ շատ ուժեղ խեցեգրություն։ Եվ արդը շատ բացահայտ երևույթ է այդ Նախշազարդ, այո։ Նախշազարդ։ Ջուղայի հայերն են մեջ տարել այնտեղ, տարածել են աշխարհում մեկ։ Այո, շատ շատ։ Քրիստինա ջան, գալով ձեզի, դուք շատ զուտ գիտական մասնագիտություններ ունեք, որ ժառանգել եք ձեր մեծ հորից, որ ինքը բժիշկ է եղել, և հատկապես ձեր մամայից, մեր շատ սիրելի Սոնա Աստյանը, որ ինքը մայքրոբայոլոգիստիկ է, և այդ գիտության սերը ձեր մեջ ցանել է։ Եվ սկզբից դուք ուզեցել եք, որ ֆարմասիստ դառնալ, թե բան եք արել, տատանվել եք։ Չէ, բզդիգության Ադենը արդեն գիտեի, որ աջուղը դառնեի, so volunteer սկսա անել Թբրոցի մեջը, high school կասինե, յետ կոլեջը դասերը սորվելով, ավելի սկսա սիրել ջուղը, so ադիգա հիմա pursue-ի։ Ես իսկապես գնահատում եմ այն երևույթը, որ դուք այսինքն մեկ հատ հասարակ ֆարմասիստ չեք, դուք մասնագիտացած եք այն ֆարմակոլոգի իմաստով, որ դեղորայքներ եք նշանակում, և իհենց ասում եք, որ ինչ ազդեցություններ ունեն այդ դեղորայքները տալուս։ Այո, extra certification ունի, որ it's the board certified pharmacotherapy specialist. So I'm a clinical pharmacist at the hospital, եւ medication safety officer, որ ամեն այդ թերերու մասին սխալ բաները, որ կբադահի, մենք evaluate կնենք, որ նորեն չլա եւ նորեն մերին patient-ներուն effect չունի։ Այսինքն, երբ որ մեկ հատ բժիշկ իր prescription-ը գրում է, դուք այդ ուսումնասիրում եք, եւ եթե որևէ դեղորայք MUC-ի հետ լավ չի համընկնում, իրեն տեղյակ եք պահում։ Այո, այո։ Ադիգա, եւ կան շատեր, որ երբ որ հոսպիտալի մեջ ես քիչ մը թեղերը դարբեր է պետք է մոնիթորեն ընդ քուին բլադիտ մեջը, so ամենը clinical pharmacist-ները դոսը գնեն, մոնիթոր գնեն, եւ դոկտորին գհանցնեն, որ երբ պետք է գեցնենք թեղը, եւ երբ պետք է continue ենք թեղը։ Okay, շատ warfarin-ի համար անում եք։ Այո, warfarin, Plavix, warfarin, Plavix, warfarin of shot պետք է, այո, INR պետք է նայեք։ Այո, եւ մենք ենք որ դոս կնենք եւ ամեն օր գնայինք, եւ շատ antibiotics-ներ կան, որ շատ kidney-ին effect կնեն քեշ ծևով, so մենք պետք է դոս ենք եւ monitoring-ենք ադամը։ Այո, այսինքն դա շատ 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 կարեւոր է, որտեւ երբեմն այնքան դեղորայք են տալիս, որ իրար հետ հակազդում են եւ չեն կարողանում որ բուժեն։ Գալով տաթե ջան, դուք տեղափոխվեցիք Ամերիկա, Ամերիկայում էլ պարկաստով շատ-շատ հաջողություններ արձանագրեցիր։ Իմ համար ամենակարևորն էն է, որ դուք բացի որ 8 տարի կարողացաք Kia-ի մեջ, Kia ընկերության մեջ աշխատեք, նաեւ սկսեցիք ձեր աշխատանքը, ինքնուրույն աշխատանքը հիմնեք, եւ կարողացաք աշխատեք նաեւ համասարանում դաս եք տալիս հիմա, չէ՞։ Կարող եք այդ մասին մի քիչ ավելի մեծի տեղեկացնեք։ Սկզբից եկանք Նյու Յորք, որտեղ 2 տարի ապրեցինք, այնտեղ ցուցանակների ուրեմն պատրաստող կամպանիեր, որտեղ աշխատեցի, շատ լավ մեծ կամպանիեր, լավ կազմակերպություն, եւ հետո եկա, տեղափոխվեցինք Լոս Անջելես, որտեղ Kia-ում եմ աշխատել, ինչպես ասացիք, հետո այնտեղից շատ մեծ կապեր, այսինքն ձեռք բերեցին, եւ որոշեցի, որ ինչու՞ չէ, հիմնեմ ինձ համար։ Դա շատ դավեր է, մեր համար է շատ դավեր է։ Պատվերները ինքս վերցնեմ եւ պատեր։ Դուք Singapore Airlines-ի դիզայներն եք արել, հա՞ Նյու Յորքում։ Տարբեր airline-ներ, այն British Airways, British Airways Singapore։ Չէ, ելեմ, այո, Oasis առանձին լոգոն էլ ես եմ արել։ Այո, բրավո։ Իսկ ձեր ընկերությունը, որ հիմա հիմքը դրել եք, ինչերով է զբաղված։ Տարբեր դիզայնի հետ կապված, ինչ որ ցուցանակներից սկսած մինչև պոստերները եւ ինչ որ կապված է դիզայնի հետ։ Ես ասել եմ հրաշ պոստերները պատրաստում տարբեր համակերպի համար, միջոցառումների։ Այո, այո։ Ամեն ինչը կապված ձևավորման հետ։ Այո, այո։ Եվ ես պետք է մեր բացադրեմ, որ նաեւ Տաթևը տարիներ մեր Ռոքեթանի եւ այլ դիզայներ ինքն է արել, եւ մենք շատ շնորհակալ ենք այդ ուղղությամբ։ Իսկ դուք, Քրիստինա,
Ես գիտեմ, որ բացի որ մեզի շատ թե վիեպտիկունգ եք հանդիսացել տարիներ, նաև աշխատել եք տարբեր բարեգործական հիմնարկների համար, եւ ծա վերջի պրոժեն, որ աշխատում եք, ներուժն է, չէ՞։ Այո, այո, Սերբազանը Western Diocese-ին մեջը idea-ը ուներ, որ young professionalները հավաքե եւ advice-ն են at student Nerun at Aveli Yerdasart Nerun. So it's a professional organization called Neruj, and I'm very proud to be a part of it. We have a very big group of professionals, lawyer Nergan, doctor Nergan, pharmacist, people who own their own companies, designer Ner, Yevgenan Kapil, Aveli Bezdik Yerachanerun Het for Irens Uchundank for Inchbes Persunen at Irens Uzats Field. Դա շատ-շատ կարևոր է։ Իհարկե մենք, ինչպես ասեցի, մեր հայրենակիցներին, մենք արդեն տարիները բարելում ենք ձեր երկուսին մեր վախթանում։ Քրիստինան տարիները որ վախթանի չերն է, եւ շատ խիստ չեր է, նախ պետք է ասել, որ ասեց մեկ-մեկ ամեն ինչը կազմակերպած առաջ է տանում, իսկ Տաթևը մեր հոգին եւ սիրտն է, որովհետեւ ամեն ժամանակ Տաթևին դիմում ենք, շատ բարդ դիզայներ ենք ուզում, անընդհատ փոփոխում ենք այդ դիզայները, մեծացնում ենք, փոքրացնում ենք, գույներն ենք փոխում, բայց Տաթևը առանց որևէ գանգատի այդ բոլորը իրականացնում է, եւ իսկապես ես ուզեմ, որ ձեզանից շնորհակալություն այդեմ։ Դուք ամենը ձեր տարբեր մասնակցությամբ այս կազմակերպության օգնել եք, եւ այս կազմակերպության սյուներն եք, որ կարողանում ենք մեր աշխատանքը առաջ տանենք։ Ես մեկ հատ ընդհանուր հարց տամ, որ ինչպես եղավ, որ այս կազմակերպության մասնակցեցի։ Տաթև, ես քեզ հիշում եմ, որ առաջի անգամ ներս մտար մեր ժողովի։ Կարինեի հետ։ Կարինեի հետ։ Կարինեն, այո։ Ձեզ Հայաստանից ծանոթ եմ, այնտեղ տեսել եմ գործունեությունը, հետո էստեղ եկա, մի երկու համերգների միջոցառումների տեսա, եւ Կարինեն էլ մեր ծանոթն է, ասաց, ձեզ հետ կապված է այս խոդեկյանը։ Այո, խոդեկյանը մեր շատ ծիրելի volunteer-ն է։ Եվ ես ասի մեծ սիրով կուզեմ ձեզ հետ համագործակցել։ Այո։ Լավ գիտնականների խումբ են, բոլորը դասախոս պրոֆեսորներ են։ Շատ բաներ եմ սովորել ձեզնից, աչք շնորհակալ եմ, որ ինձ ընդունեցիք։ Եվ ընտանիքի նման է։ Այո, այո։ Մեր դուրը բաց է բոլորի համար, գիտեք, որ մենք որևէ բան չունենք, membership չունենք, անդամ չունենք այդ իմաստով, ով որ ուզում է գալիս է, եթե իր սրտին համընկնում է, մնում է եւ մեզի աշխատանքներին օժանդակում է։ Քրիստինա, ձեզ ինչպես ծանոթացրինք այս կազմակերպության 8 տարի առաջ։ Այո, 8 տարի առաջ, երբ որ Նորթը Բրոցեն ավարտեցի եւ Լոս Անջելես յետ տեղափոխվեցա, Dr. Վերջին Մադենյանը մերին ընտանիքի անդամ է, so ինքը she's a very important part of Armenian Bone Marrow Donor Registry, եւ ինձի ասավաս օրգանիզացիոն համար եւ suggested ա որ Wakatani meeting դերուն կամ, ատի 8 տարի առաջ է եւ հիմա արդեն բորդի անդամ, արդեն Բակոթանի չէր եւ շատ գործունյա անդամներ։ Այսքան խոսեցինք Բակոթանի մասին, եկեք այս տարվա Բակոթանի համար մի քիչ խոսենք։ Ուրեմն Բակոթանը լինելու է երբ Օկտեմբեր 6-ից։ Ահա։ City of Glendale, ժամը 8-ը գեսինգսկսի registration-ը։ It's in the City of Glendale, the heart of Glendale, 633 East Broadway. Եվ ամեն 10-13-րդ տարին է արդեն որ գնենք կոր, so it's a very fun event and I hope that everyone can come. Yeah, yeah. Տաթև ջան, ի՞նչ անենք, որ շատ մարդ կավակտանի։ Դե շատ տեղեր պիտի ասենք։ Շատ տեղեր պիտի ասենք, հետո։ Պիտի ասենք, որ գան ահագին, ես շատ բան եմ սովորել, չնայած կրթություն եմ ստացել, մարդիկ կարող են ասել, ի՞նչ կարող է սովորի դիզայները, բայց շատ մարդու, այսինքն թեկուս մարմնակազմության հետ, օրգանիզմի հետ, կենսաբանություն, որը շատ կապված է մեր նկարչության հետ։ Այո։ Արվեստի հետ շատ հոգեբանություն։ Ձեզ էլ շատ շնորհակալ եմ, միշտ խորհուրդներ եմ հարցնում։ Չէ, իմ լավ գայուն ընկերն է։ Չէ, մեծ սիրով կարող են գան մասնակցել եւ շատ բաներ սովորել։ Բայց կարևորը որ ժողովուրդ անդադարնան, որ այս Բակոթանը իսկապես արվում է ժողովրդին տեղեկացնելու մեր գործնեության մասին։ Եվ այն ժողովուրդն է, որ հիմնվում են երիտասարդ ընտանիքների վրա,
երիտասարդների վրա, որտեղ երիտասարդներն են, որ ապագայում պետք է մեր գործունեությունը շարունակեն, եւ կան տեսնեն, որ եթե Աստված ոչ արած իրանք պետք ունենան մեզի, ոնց են կարող մեզի մոտենան, որ մենք կարողանանք իրանց օգտակար լինենք։ Եվ դրա համար է, որ Վակթանում գալիս են քայլում են նրանք, որ արդեն մեկին ձերքից տված են, կամ գալիս են քայլում են նրանք, որ ազատվել են քաղցկեղից եւ իրենց ի պատիվ այդ ազնվորության են քայլում, եւ գալիս են նրանք, որ մտածում են, որ գան օժանդակեն այս կազմակերպության, որպեսզի այս կազմակերպությունը ուժեղանա, որ կարողանա իրենց օգտակար լինի ապագայում։ Այո։ Միջև հիմա ի՞նչ հովանավորներ ունենք, այս որտեվ այս Վակթանը նաեւ նյութապես կարող է օժանդակել, չէ՞ մեզի, այդ ուղղությամբ կարող է բացատրություններ տալ սպոնսորները։ Այո, այո, այո։ Այո, հիմա սպոնսորները հիմա քանի մեկ ամիս մնացած է, so their sponsors-ներուն well we welcome more sponsors. Petsimar major sponsor is Foundation Lab. Yetka Dr. Peter Ostjana is also going to sponsor the event, and PH Solutions, Softline Solutions always does our social media and sponsors it that way for make advertisement and ink. Social media, Facebook, Instagram, Adamina. Yev Ayo Providence High School Amish Mezikokne, Yev American Tire Depot. Իսկ այս աշակերտները, որ ուզում են գան միանան, ինչ է, ինչքան պետք է վճարեն, ընդհանուր վճարումները ինչքան է լինում Վակթանի համար։ Student-ներու ֆին usually $10, բայց եթե մեծ գրուպով կան, դպրոցները, organization-ները, շատ անգամ մեծ գրուպով գուքան, ուրեմն ծրի գլա, դրամը այո կարևոր է, բայց մենք ուզենք թիվերը ուժով լա, որ երբ որ քալենք նե impact money in community, որ ամենը դեսնան հարցնեն, որ ինչու կքալենք կոր, եւ իրենք հասորվին մեր organization-ին մասին, եւ adult-ները $25 է, եւ student-ները actually ասիկա շատ կարեւոր է, որ դեգեր community service hours, կիդեմ որ դպրոցները, դարբեր organization-ները հիմա միշտ ադոր գնային, so community service hours գնան ստանան։ Այո, եւ բկայականը, որ հետո իրեն կարող են օգտագործել։ Դատեր երիտասարդների ոնց կկաջալեր ես որ կան։ Քո ուժեղ դիզայներով թե ուրիշ ձևեր կա։ Որտեւ իսկապես քո դիզայները շատ-շատ գեղեցիկ են, եւ մենք հույս ունենք, որ շատ շուտով ամեն տեղ պետք է այդ դիզայները երևա, բայց իսկապես մեզ համար բան է, մարտահրավեր է ավելի շուտ, որ երիտասարդներ բերենք։ Իմ կարծիքով, եթե մարդիկ ուզում են օգնել, նաեւ մեր հայերը իրար օգնեն։ Շատ կարևոր է, որ մանավանդ պատերազմական գոտում ենք, զինվորները շատ վախեր ունեն, հիվանդություններ ունեն, եւ իրենց գալը մասնակցելը օգնում է համ զինվորներին, մեր երկրի պաշտպանությանը, համ կազմակերպությանը, մեր ազգին։ Այսինքն, այո, մեր երեխաների, այո, որտեղ լուկեմիան այն հիվանդությունն է, որ դժբախտաբար ամենի դուրին իրար պիտի օգնենք, այո։ Իրար պիտի օգնենք, իրար պետք է թերթիկունք հանդիսանանք, հատկապես որ հիմա Հայաստանի այս վերջի դեպքերն են ավելի բարի բան է ստեղծել, միջավայր է ստեղծել ամենտեղ, եւ այդ բարիությունը մենք նաեւ կարող ենք տարբեր ձեւի տարածել եւ ցույց տալ։ Մեկ անգամ եւս Վակթանի համար ասենք, որ որտեղից է եւ ինչ թվականին է։ Հոկտեմբեր 6 ժամը 8:30-ին սկսի registration-ը, Ծերնագր ժամը 9-ին սկսի, եւ it's the city of Glendale 633 East Broadway, եւ գսկսենք եւ գվերչացնենք նույն դեղը, շատ թյուրուն է, 1 ժամ depending on ինչպես, եթե գնաք քալել, գնաք bicycle-ը բերել, գնաք շուներնիդ բերել, եթե շուները պետք է քալեն, գնաք վազել, ինչպես որ ուզեքն է, եւ յետ կը վերաթարնանք, raffle ունենք, giveaway prizes, քանի մահատ, եւ DJ ունենք, որ շատ լավ music music mezi music of mezi գրախացնե։ Yeah, ամենակարևորը որ Փորթոզից խմորեղեն ունենք, կաֆեա ունենք, արդուգանով սուրճ ունենք, եւ պիտի գնանք եւ ապահովել ունենք, so ամեն տեսակետից ապահովված է մեր լավ միջավայր, լավ միջավայր, լավ եւ ուրախ միջավայր։ Իսկ նրանք որ ուզում են արտանագրվել, ո՞նց են արտանագրվելու, ուր պիտի երթան արտանագրվելու համար։ Website-ին վրա www.abmdr.am we have a walkathon page for gnak click anel, yev team er gnak stegzel, yete
կուզեք որ ձերին ընտանիքին պրոմոթնել թիմ գնաք ստեղծել եւ email լնեք իրենց կամ եթե առանցին բիթքակն է ադա գնաքնել եւ եթե չեք գնարկալն եւ միայն donation գնաքնել ադա donation-ներն are welcome in website-ին մեջը եւ եթե նրանք էլ որ չեն կարող քայլեն առավոտը գան այո սրճվեն խոսեն շփվեն նվիրատվություններ անեն եւ լավ ժամանց ունեն։ Աբայման չի որ ամեն մարդ պիտի քայլի։ Այո, շատ ճիշտ է։ Գան քանի մահատ ողոքի որ չեն գնարկալել կամ վազել, so կմնան։ Ես վերջում պետք է խոսամ նաեւ մեր գալայի համար, որտեղ տեղի ունալու սեպտեմբեր 6-ին եւ մեր շատ այս գեղեցիկ եւ նվիրված վալենտիները այս տարվա մեր վալենտիներն են, որ պետք է պարգևատրվեն։ Եվ դա շատ-շատ կարևոր է մեր կազմակերպության համար, որովհետև մենք իսկապես ուզում ենք հրապարակավ շնորհակալություն հայտնենք շատ սիրելի Տաթևին եւ շատ սիրելի Քրիստինային, որ այսքան սրտած աշխատանք են տարել եւ կարողացել են մեր աշխատանքը առաջ տանել։ Մեր աշխատանքը ասելով մեր հայության աշխատանքն է, որովհետև յուրաքանչյուր դոնոր, որ մենք ապահովագրում ենք իրենց միջոցով մեր աշխատանքներում կարողանում են մեկ կյանք փրկել, դա կարող է լինի մեկ հատ թանկագին հայի կյանքը կամ որևէ հիվանդի կյանքը աշխարի որևէ տարամասում, որ դա գտնվի։ Ես վստահ եմ, որ սեպտեմբեր 16-ին դուք եք միանաք մեզի իրենց շնորհակալություն հայտնելու եւ մենք շատ ունենալու ենք ճոխ միջոցառում եւ շատ ուրախ ժամանցներ։ Եվ ես իսկապես ուզում եմ, որ ձեզից շնորհակալություն հայտնեմ, հատկապես ձեզ Տաթևից, ձեզ Քրիստինայից, որ տարիներ է, որ այս աշխատանքը տանում եք, եւ ուզում եմ, որ սեպտեմբեր 16-ը իսկապես ամորանալի օր լինի ձեր համար։ Չնայած դուք շատ տեղերում պարգևներ եք ստացել, ես վստահ եմ, որ դա իրականություն է, բայց այս պարգևը տրվում է մեր ժողովրդի կողմից, մեր հիվանդների կողմից ձեզի, որ դուք իրանց հյուսի աղբյուր եք դարձել, եղել եւ իրենց կոգնեք, որ ապագայում կանան իրանց հիվանդությունից ազատվեն։ Ինչ է ձեր վերջի պատգամը մեր հայրենակիցներին։ Սկսենք ձեզանից, Տաթև։ Բոլորին խնդրում եմ միանալ, գալ համ քայլաշավին, համ գալային, շատ հետաքրքիր է եւ սրանով օգնում ենք մեր հիվանդներին, որոնք Հայաստանում եւ աշխարհում մեկ։ Նաեւ կծանոթանանք տարբեր գիտնականների եւ բժիշկների հետ։ Եւ տարբեր մասնակիցների։ Բժիշկների հետ գիտնական։ Այո, շատ բժիշկներ են լինելու։ Շատ լավ է անցնում, ես ինքս ուրախությամբ կարծում եմ իմ ընտանիքի նման է, շատ սիրով ենք։ Ես իսկապես շնորհակալ եմ եւ հատկապես քո մամայից, որ դեպի որ շատ-շատ նվիրված ազնվորություն է եւ միշտ կաջալերել է ձեր աշխատանքը, իսկ Քրիստինա ջան ձեզ, ձեր պատգամը խնդրեմ։ Այո, yes, actually, ցեզի ուզեցի, thank you, ասել, որ աս քանի տարի առաջ need մտեցակ, որ հայերը աս organization-ը պետք ունի եւ ցերին սիրտն է աս organization-ը, so thank you for that. Եվ այո, ասանք organization-ը մենք որ ընդանիքի բեսենք, եւ ինչ որ many effort nera many hivant nerun gerta yev adiga shat lav gerzgas at the end of the day, so the more support we have from everyone from the Armenian community, the better it is. Yeah ko meshkin el kangnatsa shat seli sonan sonar jana vor mer galayi cherne iskapes meng mi hat entanikin pesenk iar het hamazaynvum enk krpum enk khosum enk bertum enk iar arach hoknum enk բայց եւ այնպես գիտենք, որ մեկ հատ նպատակ ունի այս կազմակերպությունը եւ մեկ հատ հիվանդի կյանքը փրկելն է, եւ դա է, որ ամեն հոգնածություններ օրվա վերջում մեջտեղի ստանում է, ամեն սրտնեղություններ մեջտեղի ստանում է, եւ թողնում ենք, որ մեկ հզոր բազունքով կարողանանք առաջ տանենք այս աշխատանքը։ Ես նորից խորհուրդ շնորհակալություն, որ եկաք այս հարցազրույցին եւ ձեզի հաջողություններ ձեր բոլոր մասնագիտություններում եւ մեր աշխատանքների մեջ։ Շատ շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, այսպեսով ավարտում ենք մեր այսօրվա հաղորդումը, մինչև գալ անգամ։ Ստեղ ճուն ձեզ։Դուստրես ամեն օր քայլում էր իր սիրելի մայրիկի հետ։ Դա նրանց մեծ հաճույք եւ հրճվանք էր պարգևում։
Ցավոք սրտի կնոջս ախտորոշումը արյան քաղցկեղը վերջ դրեց այդ երջանկությանը։ Այժմ աղջիկս եւ ես պետք է քայլենք կնոջս համար, որպեսզի օգնենք ոսկրածուծի դոնորների հայկական ռեստրը գտնել համատեղելի դոնորներ եւ որ իմ դուստրը կարողանա վայելել իր մոր կողքին մեծանալու բերկրանքը։ Միասին մենք կարող ենք բրկել հարյուրավոր կյանքեր։ It only takes a few painless steps to become a bone marrow donor. Mouth swab. 3 seconds, no pain. 5 out of 5000. Blood work. 5 minutes, a little pinprick. 2 out of 5. Physical. 4 hours, no sweat. 1 out of 2. Harvesting stem cells. 3 hours, no pain. A little pinprick, but no sweat, no anesthesia, and no surgery. Stem cells replenished in a few days. 1 out of 5,000. It took 7 hours, 5 minutes, and 3 seconds of my life. To help save the rest of mine. Leukemia doesn't think twice. Neither should you. Be a donor. Save a life.